Кухня, зала, спальня, лохетя. Амси таснини, сектембей таснини. Жан мекин, карива скасав, тасел, хамар мекар, гнацеле. Хинги мод, асацин вор, шут, тенис дурсекек, и антаро, мотек антар. Де саргюацек, вазело, гнацин антар. Անտարից ընտեղից գնացի եմ ասմնա գյուղը, ժամի հինգին առավոտի է մոտ այրապորտը տարան։ Ինչ եք թողել ընտեղ։ Ամեն հինչ։ Ինչ մեկ մեզ լողջից ինձ երկու տոնա էլեր, ուրանցել լողջին տներ էլեր, տրակտորներին թողալ, մաշիններին թողալ, կամազն թողալ, փորդն թողալ, ոչ մի բան յուրան կրծալ չնիմ, տեքիր, ոչ մի բան, դե լամերը մի ժուգուլի արելի, բայց յուրանց ամեն ինչ լելը, ոչ մի բան կրծալ չն Երևանի, դա տակ ձերքով դաժե պրավան էլ չն, հսցրալ է Երևանին։ Պաստորը 4-5 տուն թողել է։ Հա, թողել է, իրենք։ Եկեք։ Ձեր աղջիկն է։ Տեխովս աղջիկ։ Սնունդը տայիսինլ է, առաջ երկու անգամ աբեդը ուժինը տայիսինլ է, պիշտ չլելի, լելա, հինչ է լելա, մեսնել նհտնա էլ է, դե մենք ես ամին կարնորա տամչն դե թա կավուշ, թա հերիքում չի։ Իսկ վարձով չետ կարամ։ Վարձով գնում են աշխատանքը սկիճարում չան, չգիտենք, էստեղ ենք մնալով, որ էստեղեց աշխատանք ճարենք, թե գնալու ենք, էտել չգիտենք, հայրում անետն ամի, ամեսը, մին ամեսը ընտոամը, էլ որիշ տամ չան։ Մի ամիս հարում ազատ։ Հա, էնա, դե այն մսեց, ամենաշատը լավ է, մի լվացքի կերակուրը շունյումում թթվում է, տաք հասենյակը, դյուզմը տինիմ ուչ, ախը ոպշի ելող կյաման այս մինիմ, լավ է խալածինիք նու լվացքի մաշինինի առաշնահեր, այդ լավ կբավարար, հա, հիշտ չի ինձ համարավեր ամեն անգամ, ես իմ տեքյուրը չգվյանցը խնդրում եմ, ես հիվանջում, ասում իմ շույր ես լված, իմ ամուսնու շույրը լված է։ Լվացքի մեքենան ու սառնարանի առաջնա, էլ հա կտմանամ, ամեն ինչին կդիմանամ, եթե սահանգինի ձմերը արլավ լվանում են չուրանում, չտանումը կաղթամ, ինեն չի մեքենոյավ առաս լվացը, ինեն չի ձերքով առաս լվացը։ Սնունդը կարողանում եք հասցնել։ Վեջ լի կարողանում եք, յոլ այն կյունում, համակերպ